Այս տարի հայկական սորտերի սերմերը ավելի շատ կարտադրվեն։ Պահանջարկը ԵԱՏՄ շուկայում տարեց տարի ավելանում է։ Արտահանման մեծ հնարավորություն է ստեղծվել հատկապես սերմերի միասնական շուկա ունենալու ԵԱՏՄ որոշումից հետո։ Հատկապես կան սորտեր, որ քանակը ինչքան մենք ավելացնում ենք, այնքան պահանջարկը մեծանում է։ Հիմա մտածում ենք նաև ստեղծենք ֆերմերային տնտեսություններ, սերմ արտադրող, հա, սերմնաբուծական ֆերմերային տնտեսություններ, որոնք մեզ կօգնեն, որպեսզի մենք կարողանանք նաև քանակներ ապահովել։ Չնայած մեծ պահանջարկին, բանջարաբոստանային և տեխնիկական մշակաբույսերի գիտական կենտրոնը դեռևս կարողանում է ապահովել տեղական պահանջարկի միայն 7-10%-ը, մոտ 25%-ը ներկրվում է։ Մնացած մասը վերարտադրվում է գյուղացիական տնտեսությունների կողմից, սակայն դրանք ոչ միշտ են լինում որակյալ, ինչն էլ անդրադառնում է բերքատվության վրա, ասում է կենտրոնի տնօրենը։ Դա լինի սորտ, դա լինի հիբրիդ, չի կարելի սերմը վերարտադրել առանց համապատասխան գիտելիքների։ Բնականաբար դրա արդյունքում էլ ունենք հիվանդություններ դաշտերում, ունենք ոչ լավ բերքատու բույսեր։ Բանջարաբոստանային և տեխնիկական մշակաբույսերի գիտական կենտրոնն այժմ վերազինվում է, վերապատրաստվում են մասնագետները։ Եվրամիության կանաչ գյուղատնտեսության նախաձեռնություն Հայաստանում ծրագրի շրջանակում ոլորտի հայ մասնագետները վերապատրաստման և փորձի փոխանակման դասընթացների են մասնակցել Սլովակիայում։ Շատ հետաքրքիր է եղել ծանոթանալու Սլովակիայի ագրարային համասարանի կատարվող աշխատանքներին, ինչպես նաև սերմնաբուծությամբ և սերմնարտադրությամբ զբաղվող տնտեսությունների աշխատանքներին։ Սերմնաբուծությունը կարևորվում է Էկոնոմիկայի նախարարության կողմից երկու առումներով. Առաջինը դա բարենային անվտանգությունն է, և երկրորդը այն լայն հնարավորությունը, որը մենք ունենք ԵԱՏՄ երկրներում արտահանելու բանջարաբոստանային մշակաբույսերի սերմեր։ Ծրագրին աջակցել են Էկոնոմիկայի նախարարությունը, Ավստրիական զարգացման գործակալությունն ու Հայաստանում Սլովակիայի դեսպանությունը։ Բրիր Մկրտչյան, Արման Թովմասյան, Լուրեր։